Արես ինչ տեմ ասում, հետդ նորմալ խոսամ չի ստացվում։ Ինչ ա ուզածը, տա ինչ ես ուզում հասած ելնես ես սրանով։ Որ հետս նորմալ շփվես, ստրուկդ չեմ։ Դու լսում ես դրանց ձայները։ Հիմա որ բարձրանամ վերև սատկացնեմ երկուսին էլ լավ կլա։ Ինչից ես նեղվում։ Քո սարքածն ա։ Սարիկ, ավտոն բեր, Սարիկ, շուտ արա։ Շուտ արա, Սարիկ։ Վով, ախպերս, ամեն ինչ լավ ա լինելու, չմտածես։ Խոսքով Վովային են դանակով խփել։ Որ հիվանդանոցում եք ասա, ես ու Լեան գալիս ենք։ Կամ խելքդ գլուխդ ես հավաքում, կամ իրերդ ես հավաքում։ Իրեր հավաքելը ձեր մոտ ա լավ ստացվում։ Բայց ի տարբերություն ձեզ ես սկզբունքային եմ, եթե գնացի էլ հետ չեմ գա։ Զգույշ եղեք։ Էս ինչի մեջ եք թաթախվել, որ Վովային դանակով խփել են։ Մամ։ Ինչ։ Ինչ ա այստեղ կանգնել ու ոչ մի բան չի խոսում։ Ասա, Դավիթ, ինչ ա կատարվում։ Դե ոնց սկսել ա, տենց էլ շարունակվում ա, էլի ինչից ես դժգոհ։ Այսինքն։ Այսինքն քո սաղ արտահայտությունները ներառյալ, պապ ջան։ Օրինակ, գնա աննպատակ այդ աղջկան բեր, դու թող էս տունը մնա, կամ ընդհանրապես ինչ չի հետաքրքրում քո ամուսնանալու ու նման մի շարք արտահայտություններ։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։